Բարձր մեջ շնորհակալություն, որ համաձայնեցիք հեռավար զրույցի, ամփոփելով շաբաթը, խոսենք մի քանի հարցերի շուրջ, թերևս առաջինը, խնդրեմ անդրադառնաք, Փաշինյանը Լիտվայում հերթական մի քանի հայտարարություններ արեց, որոնք բավականին մեծ անհուն բարձրացրեցին, մասնավորապես Շուշիի հետ կապված, նորից այսպես քննադատելով իր ընդդիմադիրներին, ասաց, որ բայց ինչու անցած 30 տարում որևէ շենք շինություն չի կառուցվել Շուշիում, ազգային ժողովի հարց ու պատասխանի ժամանակ վերահաստատեց իր ասացները, խոսեց նաև, որ պատրաստ է Ալիևի հետ բանակցություններին իր հետ վերցնել մերականապատ բոլոր քարտեզները, միայն թե Ալիևն էլ իր հետ վերցնի մեր գերիներին, այսպես փոխանակում իրականացվի, միանգամից շատերի մոտ տրամաբանական հարց առաջ եկավ, ինչու պետք է նոր փոխզիջումների գնալ, որպեսզի մեր գերիները վերադառնան, եթե այդ չարաբաստիկ հայտարարության 9-րդ կետով նախատեսված է, որ ռազմագերիները պետք է օր առաջ վերադարձվեն հայրենիք. Խնդրեմ այս հարցերի հետ կապված ձեր դիտարկումները. Բարև Մարիամ ջան, շնորհակալ եմ այս հնարավորության համար. Ուրեմն տեսեք, Փաշինյան Նիկոլը արդեն 4-րդ անգամ է տարբեր հարթակներում, այս անգամ էլ Վիլնյուսում խոսում է Շուշիի մասին, եւ ես ուզում եմ ասել, որ Շուշիի մասին իր խոսելու միակ մոտիվացիան այնտեղ է, որ ինքը փորձում է արդարացնել Շուշիի իր հանձնումը։ Ես վստահաբար եւ պատասխանատու ասում եմ, որ Շուշին հանձնել են հայկական իշխանությունները, եւ նա ամեն անգամ մինչեւ այդ Շուշի մասին ինքը խոսում էր ազգային ժողովին։ Ցածր ամբիոնից հիշում եք, երբ որ պատերազմից անմիջապես հետո ինքը ասում էր, որ Շուշին դժգույն է, Շուշին դժբախտ է, ինչու Շուշին դու չեք զարգացրել, չեք զարգացրել, դրա համար էլ ինքը ասում է, չեք զարգացրել, այնտեղ ինվեստիցիաներ չեք արել, դրա համար էլ ես Շուշին հանձնել եմ Թուրքիա։ Հիմա այս մարդը 1 տարի անց գնում է Վիլնյուս եւ արդեն միջազգային հարթակներում կրկնում է նույն բանը, ինչ որ ասել էր ազգային ժողովի ցածր ամբիոնից։ Շուշիում ինվեստիցիաներ չեն ներել, որ տարբեր ժամանակահատվածներում բանակցային գործընթացը ներառել է նաև Շուշի ադրբեջանական Շուշից ադրբեջանցի արտագաղթածների ներհոսքն է նաև շրջանառվել, այսինքն այս մարդը ուզում է ներկայացնել, որ նույնիսկ եթե Շուշի վերադառնային ադրբեջանցի էմիգրանտները եւ Շուշիի հանձնումը դրանք լրիվ նույն համարժեք իրողություններն են։ Եվ ես որպես մարդ, ով ճանաչում է այս կենտանուն, հա, ինքը բացում է իր բերանը եւ ես կարտում եմ իր հոգերը։ Եվ ես բոլորին, եւ ժուրնալիստներին, եւ քաղաքական գործիչներին, եւ ԿՊԱ-կաններին ուզում եմ հավաստիացնել, որ Փաշինյան Նիկոլը Շուշիի մասին ամեն անգամ, երբ որ խոսում է, արդարացնում է Շուշիի իր հանձնումը։ Շուշիի մասին, Շուշիի հանձնման մասին իմիջայնս պետք է ասել, որ Շուշիի մասին խոսի գնացել բանակցային այդ գործընթացների ժամանակ միայն Շուշի ադրբեջանցիների վերադարձնելու մասով։ Ադրբեջանցիները Շուշին երբեք չեն պահանջել։ Նույնիսկ պատերազմի ընթացքում, երբ որ Ալիևը մշտապես, այսպես 3-4 օրը մեկ միջազգային զանգվածային լրատվամիջոցներին հարցազրույց էր տալիս, նա ինչ էր ասում։ Ասում էր՝ դուրս եկեք մեր շրջաններից, կամ ներկայացեք գրաֆիկ, թե երբ եք դուք դուրս գալու մեր շրջաններից, սուբստանտիվ բանակցություններին վերադարձեք, այդպես էր ինքը նշում, եւ մենք մեկ անգամից, հա, մի բան կանենք, կդատարեցնենք պատերազմը։ Շուշիի մասին խոսք երբեք չի եղել։ Շուշիի մասին ադրբեջանցիները սկսեցին խոսել միայն հոկտեմբերի 22-23-ից հետո, երբ որ իրենց մոտ արդեն այսպես ախորժակը բացվել էր եւ իրենք հասկացան, որ այս իշխանություններից կարելի է փոկել նաեւ Շուշին։ Ալիևը ասում էր՝ վերադարձրեք մեր 7 շրջանները, հետո նա ասում էր, որ վերադարձրեք մեր 6 շրջանները, արդեն մեկը իրենք գրավել էին, հետո նա ասում էր՝ վերադարձրեք մեր 5 շրջանները, արդեն երկուսն էին գրավել, եւ այսպես շարունակ։ Այսինքն Փաշինյան Նիկոլը փորձում է արդարացնել այն դավաճանական ակտը, որը կոչվում է Շուշիի հանձնում։ Շուշին ադրբեջանցիները չեն գրավել, Շուշին ադրբեջանցիները չեն ազատագրել, Շուշին հենց այնպես տրվել է ադրբեջանցիներին։ Հենց այնպես, ու հենց այնպես, որ ասում եմ, այլ ռազմական ձևով հենց այնպես, հա, այնտեղ չգիտի միջով, այլ գումարային հարաբերություններ են միգուցե եղել, դրա դիմաց Շուշին ուղղակի տրվել է։ Եվ ես վստահ եմ, որ մոտ ապագայում, երբ որ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունենա իշխանափոխություն, այդ հարցը կդառնա շատ կոնկրետ քննության առարկա։ Եվ նաև այստեղ պետք է ավելացնել այն, որ
եւ ես մեկ անգամ պետք է կրկնել, որ մենք գործունենք ներողություն եմ խնդրում, մենք գործունենք մի իշխանության հետ, որը իրենից ներկայացնում է թուրքական գործակալների իշխանությունը. Այսինքն զարմանալու ոչ մի բան չկա, որ թուրքական գործակալների իշխանությունը արել է ամեն ինչ, որպեսզի Շուշին վերադառնա իրենց թուրքական գործակալների նախին տերերին, ինչպես իրենք են մտածում, իրենց լենգով եմ ասում։ Եվ եթե այստեղ մի բան էլ կա կարևոր, եթե այսօր թուրքական գործակալական ցանցի ամբողջական հրապարակումը բացահայտումը, ուղղակի կարող է լրջագույն հարված հասցնել նաև ինձ ես ասեմ թուրք-ադրբեջանական հարաբերություններին, որովհետև թուրքական գործակալական իշխանությունը Հայաստանից պատերազմի ընթացքում մի քանի անգամ, որպեսի պատերազմը չդադարի, մի քանի անգամ հարցակում է, ասես, օթային հարցակում է իրականացել, հրտիրակոցել է Ադրբեջանի բնակելի թաղամասը։ Եվ եթե ամբողջությամբ հրապարակվի, որ սրան ոչ թե հայեր են, այլ թուրքական գործակալ տակակներ են, դա լրջագույն հարված կարող է հասցնել նաև Թուրքիայի եւ Ադրբեջանի իշխանությունների հարաբերություններին այս ջերմությանը, եւ դա նաեւ կարող է լրջագույն հարված հասցնել այդ երկու հասարակությունների հարաբերություններին։ Այնպես որ օգտվելով արետից, ես եւս մեկ անգամ դիմում եմ ազգային անվտանգության ծառայության ներկա պատասխանատուներին, ազգային անվտանգության ծառայության նախկին պատասխանատուներին, օգտագործել այս արիթը ադրբեջանցիներին ցույց տալու համար, որ Գյանջան ռմբակոծել են ոչ թե հայերը, այլ Գյանջան ռմբակոծել են թուրքական գործակալական տականքները, որ այդ բնակելի թաղամասերը, որոնք որ հոտս էին ցնդում, եւ դա ներկայացվում էր Հայաստանի հասարակությանը, որ ռազմական օթանավակայանն է հոտս ցնդել, դրա հետ հայկական քաղաքական միտքը բացարձակապես կապ չունի, դա արել է թուրք գործակալական ցանցի ներկայացուցիչները, եւ իրենց սպրոսը հիմա իրենք որ խոսում են, ասում են բան պիտի անենք, Հայաստանի ղեկավարությունը պիտի դատի տա, իրենք պետք է Հայաստանը, Հայաստանի կառավարությունը պետք է կանգնի միջազգային դատարանի առաջ, որպեսզի պատասխանատվություն կրի այս վայրագությունների համար, եւ նաեւ տասնյակ զոհեր են ներկայացվում, այդ տասնյակ զոհերի պատասխանատուները թուրքական կառավարության այդ ահվիրացված պատոնակներն են, որոնք արդեն 3-4 տարի է իշխում են Հայաստանի Հանրապետությունում։ Բաց այդ եք այս մարդկանց գործակալական հիմությունը, եւ դուք տեսնեք, թե ինչպիսի վնաս նաեւ կհասնենք Ադրբեջան-Թուրքիա հարաբերություններին։ Եթե ես ներողություն եմ խնդրում, ես քանի որ այս մեր խոսը, այս առաջին հատվածը, այս ընթացքը ստացա, երբ որ հրապարակվեց Արարատ Միրզոյանի գործակալ լինելու հանգամանքը փաստաթղթերը, այն ժամանակ խորհրդարանական ընդդիմությունը կազմված էր Բարգավաճ Հայաստան կուսակցությունից եւ Լուսավոր Հայաստան կուսակցությունից, եւ այդ հրապարակումից հետո ազգային ժողովում, իսկ պարլամենտը դա այն տեղն է, որտեղ որ պարլամենտը ի թիվս այլ ֆունկցիաների, հա, օրենսդրական ֆունկցիա, կառավարության գործունեության նկատմամբ վերահսկողություն իրականացնելու ֆունկցիա, այդտեղ պետք է քննարկվեն ազգի արչիվ ծառացած, պետության արչիվ ծառացած կարևորագույն խնդիրները։ Այդտեղ պետք է քննարկվեն, դա ներկայացուցչական բարձրագույն մարմինն է։ Եվ այն ժամանակ Արարատ Միրզոյանի եւ նաեւ Վարչապետ Փաշինյանի գործակալ լինելու վերաբերյալ որևէ հարց կառավարությունը չէր հնչում, այդ հարցը չէր բարձրացվում։ Եվ հետո տեղին ունեցան խորհրդարանական արտահերթ խայտառակ ընտրություններ եւ եկավ նոր ընդդիմություն։ Եվ ցավով պետք է նշել, որ ազգի արչիվ ծառացած կարևորագույն հարցերը էլի պարլամենտից մնում են դուրս, որևէ մեկը Արարատ Միրզոյանի եւ Արարատ Միրզոյանի պատրոնի Փաշինյան Նիկոլի թուրքական գործակալ լինելու հանգամանքի մասին որևէ ծտուն ազգային ժողովում չի անում։ Այն ժամանակ ասում էին Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ Լուսավոր Հայաստան կուսակցությունները, նրանց խմբակցությունները վատ ընդդիմություն են, ասում էին։ Հիմա էլ լավ ընդդիմություն է եկել։ Բայց ընդդիմությունը ինչու այդ թեմաների վերաբերյալ չի խոսում։ Ու նաև սրան զուգահեռ այս ընդդիմությունը ասում է, որ մենք ավելի կոշտ ընդդիմություն ենք, քան թե նախկին ընդդիմությունը։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ ոչ այն ընդդիմությունն է կոշտ ընդդիմություն, ոչ էլ այս ընդդիմությունն է կոշտ ընդդիմություն։ Որովհետև այս թեմաների վերաբերյալ, այսինքն ի՞նչ է նշանակում։ Թուրքական գործակալը հետագայում դառնում է արտաքին գործերի նախարար,
Եվ parlamentum այս հարցը չի քննարկվում, եւ դեպուտատները հիմա նայում են այս հարցազրույցները եւ ծտուն չեն անում ազգային ժողովում։ Ինչի՞ էսի պայմանավորվածություն կա։ Հիմա այստեղ պետք է մի այլ հարց։ Այս ընդդիմությունը, parlamentական ընդդիմությունը կամ նախորդ parlamenti ընդդիմությունը, սա Փաշինյանի ընդդիմությունն է, թե այս ուժերը Փաշինյանին ընդդիմություն են։ Այստեղ մեծ տարբերություն կա լեզվամատածողային։ Փաշինյանի ընդդիմություն, թե Փաշինյանին ընդդիմություն։ Եթե այս հարցին իրենք պատասխանեցին, ու մի շատ բաներ պարզ դառնան։ Եվ օգտվելով առիթից, ես ուզում եմ եւս մեկ անգամ կոչ անել Փաշինյանի ընդդիմությանը, դեր Փաշինյանի ընդդիմությանը, ականջալու լինել հասարակությանը հուզող հարցերին եւ բարձրացնել հետեւյալ հարցը։ Այսօր արտաքին գործերի պատասխանատու է նշանակվել մեկը, ով թուրքական գործակալ է։ Ինչու այս հարցը չեք բարձրացնում եւ ինչու չեք ստիպում, որպեսզի ազգային անվտանգության ծառայության պատասխանատուները հրապարակեն բոլոր փաստաթղթերը, որպեսզի ժողովուրդ այս կեղտի միջից դուրս գա, ինչ որ արմով, եւ որպեսզի ցույց տա ադրբեջանցիներին, որ Գյանջան հայերը չեն ռմբակոծել, Գյանջան ռմբակոծել են թուրքական գործակալները, որ Հայաստանի կառավարությունը, հայկական կառավարությունը, հայ ժողովուրդը գիշերով բնակելի թաղամասեր ռմբակոծող ժողովուրդ չի, որ այդ հակաքրիստոնեական գործողությունը արել են թուրքական կառավարության ներկայացուցիչները, եւ մենք նրա հետ կապ չունենք բացարձակապես, եւ դա արվել է, եւ դա արվել է որպեսզի պատերազմը չդադարի եւ որպեսզի թուրքական կողմը եւ ադրբեջանական կողմը ստանա իր վերջնարդյունքը, իսկ վերջնարդյունքը բոնուսով, դա Շուշիի հանձնումն էր։ Պատերազմի չդադարեցումն էր եւ Շուշիի հանձնումն էր, ինչը իրենք շատ լավ, շատ լավ այդ ծրագիրը իրականացրեցին։ Եվ հիմա էլ Փաշինյան Նիկոլը շեղվեց, ես ներողություն եմ խնդրում հարցից, եւ հիմա էլ Փաշինյան Նիկոլը ամեն ինչով ապացուցում է, իր խոսքի լատենտ մասը վերաբերվում է նրան, որ Շուշին ինքն է հանձնել։ Շուշին դժգույն քաղաք է, սա նշանակում է, որ դժգույն քաղաք է, դրա համար է հանձնել։ Ադրբեջանցիները պետք է վերադառնային Շուշի, սա նշանակում է, որ հա, ինչ ադրբեջանցիներն են վերադարձել Շուշին, ինչ Շուշին տվել են թուրքերին, դա նույն բանն է։ Ինվեստիցիաներ տեղի չեն ունեցել Շուշիում, եւ Շուշին դրա համար տվել են ադրբեջանցիներին, դա նույն բանն է։ Միջալյուս պետք է միջև պետք է նաեւ հերուսադիտողներին հիշեցնել, որ արա այսօր չկա այն գեներալի անունը, ով Շուշի պաշտպանության պատասխանատուն է եղել։ Եվ նաև պետք է գումարենք սրան, որ իշխան հարավային մասից հայկական կողմը նահանջում էր, այդքան հարավային մասի պատասխանատուները դառնում են գեներալներ եւ ստանում են բարձր պաշտոններ։ Այս թեմաների մասին պետք է Փաշինյանը նաև ես կուզեի գերիների վերադարձի համար պատրաստ է տալ նաև մեր ականապատ քարտեզները, ստայն նաև ծանոթ է կորերս հետ գրատվականը, այսպես հրապարակեց Երևանվածի ծնողի խոսքը, որ հիշում եք Բաքվից դատարկ ինքնաթիռ է ժամանել, բայց ինքնաթիռը դատարկ չի եղել, այնտեղ եղել է մեր գերիներից մեկի դին գխատված վիճակում։ Այս մասով գերիները շարունակում են խոշտանգվել Ադրբեջանում, ձեր դիտարկումները։ Գերիները շարունակվում են տարբեր տեսակի կտանքների ենթարկվել, բայց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը ազգային ժողովում հայտարարում է, որ նման բան չկա, որ դրանք մտածածին հայտարարություններ են, թե իբր գերիները խոշտանգվում են, եւ դա միանգամից այդ խոսքը օգտագործում են ադրբեջանցիները իրենց քարոշական նպատակներին հասնելու համար։ Նոեմբերի 9-ին, եւ սա եւս մեկ անգամ փաստում է, որ մենք գործ ունենք թուրքական շահերը սպասարկող կառավարության եւ թուրքական շահերը սպասարկող առհասարակ իշխանության։ Նոեմբերի 9-ի հայտարարությունը ամբողջությամբ հայկական պարտավորություններին էր վերաբերվում, բայց այնտեղ կա ընդդեմ, որը վերաբերում էր նաև ադրբեջանական պարտավորությունների մասին, որտեղ ասվում էր, որ ադրբեջանցիները պետք է վերադարձնեն գերիներին, պատաններին եւ այլ պահվող անձանց, գերիներ, պատաններ եւ այլ պահվող անձանց։ Սակայն հայկական կողմից ադրբեջանցիները ստանում են նույնիսկ այն բաները, որոնք իրենք ուզում էին
եւ որը գրված չի եղել այդ հայտարարության մեջ եւ իրենց պարտավորությունները չեն կատարում եւ իրենց պարտավորությունները չեն կատարում որովհետեւ Հայաստանի Հանրապետության սուբյեկտայնությունը վերածվել է մոտեցել է զրոյին դրա համար իրենք իրենց պարտավորությունները չեն կատարում եւ իրենք որպեսի վերադարձնեն գերիներին իմիջիալս միջև հիմա պետք է հերոստատիտողներին հիշեցնեմ որ մենք նույնիսկ չգիտենք իշխան գերիներին պահում ադրբեջանական պահպանում Հայաստանի իշխանությունները այդ տիպը հակսում են եւ իրենք որպեսի հա բոլոր գերիներին վերադարձնեն քանի իրենց ձեռը հնարավորություն կա իրենք օգտվում են եւ գերիներին կվերադարձնեն այն ժամանակ երբ որ իրենք ամբողջությամ ստանան այն ինչ որ ուզում են ստանալ Մի անգամ Փաշինյանը, գիտեք, մի այսպիսի խայտառակ հայտարարություն ասաց, Փաշինյանը իր վերաբերմունքը գերիներին վաղուց ցույց է տվել։ Մի անգամ ինքը ասաց, որ պատրաստ է իր մեկ զավակին փոխանակել բոլոր գերիների հետ։ Հասկանում եք, մարդը ինչքան սամադուր պատդոնը պետք է լինի։ Իմիջիալս հիմա բան են արել, հա, քրեականացրել են հերոստատիտողները, գիտեն, որ քրեականացրել են եւ վիրավորանքը բան է անում։ Որակի համար նույնիսկ կարող է 3 ամիս կալանավորեն։ Ես համաձայն չեմ այդ պատժի հետ։ Ես կարծում եմ, որ 3 ամիս չպիտի կալանավորեն վիրավորելու համար Փաշինյանին, այլ ցմա պիտի կանանեն, բանանեն դատապարտեն։ Այն մարդը, ով Փաշինյան Նիկոլին այս սամադուր վիշված պատոնեկին վիրավորում է, Փաշինյան Նիկոլ։ Դու իրեն պետք է ոչ թե 3 ամսով կալանավորես, այլ ցմա այդ ցմա։ Եվ ինքը, բայց եթե մեկը դուրս գա եւ ասի որ այն արարքը, որը ես հիմա կնկարագրեմ, դրա համար Փաշինյանին վիրավորանք չի հասնում։ Ես դրանից հետո դուրս կգամ հրապարակային քաղաքական իմ գործունեությունից։ Ընդամենը մի քանի ամիս առաջ Փաշինյան Նիկոլը կանգնեց եւ իլուր աշխարհի հայտարարեց, որ ինքը իր մեկ ողթում պատրաստ է փոխանակել Ադրբեջանի բանդերում պահվող բոլոր գերիների հետ։ Սրանով ինքը ցույց է տալիս իր վերաբերմունքը գերիների նկատմամբ։ Եվ նաև գերիների ծնողների նկատմամբ, եւ նաև այս հարցի նկատմամբ։ Եթե ինքը ասել, որ ինքը իր մեկ ворտուն փոխանակում է մեկ գերու հետ, սա դեռ կարելի է հասկանալ։ Եթե ինքը ասել, որ ինքը պատրաստ է 10 ԿՊԱ-կանի փոխանակել մեկ գերու հետ, սա կարելի է հասկանալ, որովհետեւ ինքը արժևորում է գերուն, բայց ինքը դուրս է գալիս եւ ասում է, որ իր աշոտիկի այդ մեկ հոգուն պատրաստ է փոխանակելու հարյուրավոր տղաների հետ։ Այսինքն այս մարդու համար իր լակոտը, մեկ լակոտը արժեն բոլոր գերիները։ Ասրանով արդեն այս մարդը ցույց է տալիս անգիտակցաբար, ենթագիտակցաբար, թե ինքը ինչպես է վերաբերվում հայկական գերիներին։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ժամանակներ են եղել, երբ որ պետությունը իր մոտ պահվող բոլոր գերիներին փոխանակել է մեկ գերու հետ, եւ այդ առաջարկությունը իշ կողմից է եղել։ Իշ բանտերում պահվող Ուրեմն տերորիստական ակտերի մեջ մեղադրվող ոչ թե գերիներին, այլ կալանավորվածներին, հարյուրավոր կալանավորվածներին փոխանակել է շտամի երկրում գտնվող մեկ գերեվարված զինվորի հետ, որովհետև իրենք գնահատում են մեկ գերուն, բայց այս սամադուր պատոնը կա ասում է, ես ինձ մեկ տղուն տալիս եմ, եւ թող բոլոր գերիներին հետ վերադարձնեմ։ Եվ սրանից հետո այս արտահայտության համար նա գլուխ ուղակի պետք է ցխեն գերիների ծանողները տերերը, որովհետև ինքը նստեմաստում է, նվաստացնում է գերու արժեքը, տղեկի արժեքը։ Եվ ես վստահաբար կարող եմ ասել, որ այն կտանքները, որին ենթարկվում են գերիները ադրբեջանական բանդերում, սրանք դրան բան են նայում շատ, մատերի արանքով են նայում, որովհետև էլի եմ ասում, իրենք թուրք են, իրենք ոչ թե թուրք են, այլ թուրքի կողմից օգտագործված գործակալ շան տղաներ են, եւ չի կարող հայ գերին որևէ կերպ անհանգստացնել թուրքի կողմից օգտագործված գործական մարդու, ինչպես կարող է դա անհանգստացնել։ Եթե անհանգստացներ, չես կարող այդ մարդը դուրս գալ եւ ասել իմ աշուտիկին տալիս եմ, թող հարյուրավոր տղաների հետ վերադարձնի։ Չես կարող այդպեսի բան լինել։ Նա այստեղ ենթագիտակցական առումով խոսում է, ցույց է տալիս իր վերաբերմունքն է ցույց տալիս գերիների հարցի եւ ընդհանրապես գերիների նկատմամբ։ Հայաստանի օթային տարածքով ադրբեջանական ինքնաթիռները այսպես ուղևորվում էին Նախիջևան, Խաղաղավիացյան անմիջապես արձագանքեց, թե սա առաջին դեպքը չէ։ Սա տարածաշրջանում կարող է իսկապես նոր
Բարձրավտանգ իրավիճակի հանգեցնել ձեր դիտարկումները։ Փաշինյանը ասել է, որ կոմունիկացիաները պետք է բացվի, եւ Փաշինյանին թվում է, եթե կոմունիկացիաները բացվեն, այդ թվում նաեւ օթային կոմունիկացիաները, ինքը սրանով տարածքի շրջանում ինչ-որ խաղաղ նոր գործընթացների սկիզբ կդնի, եւ կամաց-կամաց այդ կոմունիկացիաները բացում է, այդ թվում օթային կոմունիկացիաները, եւ կամաց-կամաց նաեւ նա ցամաքային կոմունիկացիաները փորձում է բացել։ Այստեղ որևէ զարմանալու բան չկա, սա եւս մեկ հանգամանք է, որը խոսում է այս իշխանությունների պրոթուրքական գործական լինելու մասին։ Այստեղ որևէ զարմանալու բան չկա։ Նա այսօր ունի մի գերխնդիր, այդ գերխնդիրը վերաբերում է մեղրի այդ միջանցքին։ Եվ ինքը փորձում է նաեւ այդ մեղրի միջանցքը հանձնել թուրքերին, որովհետեւ այդ թեմայի վերաբերյալ ինքը արդեն ունի պայմանավորվածություն։ Եվ նաև ինքը ասում է, որ այդ թեմայի վերաբերյալ ինքը ունի պայմանավորվածություն, անկլավների վերաբերյալ ունի պայմանավորվածություն, իսկ իմիջայլոց, երբ որ անկլավներն ասում, դուք ուշադիր եղեք, Արցվաշենի մասին որևէ խոսք չկա։ Ադրբեջանցի որևէ բարձրաստիճան պաշտոնյա չի ասում, որ մենք էլ պետք է Արցվաշենը հանձնենք Հայաստանի Հանրապետությանը, որովհետև Արցվաշենը ժամանակին գտնվում էր խորհրդային հանրապետության տարածքում Հայաստանի։ Դրա մասին խոսք չկա։ Երբ որ խոսում են հանձնումների մասին, միայն խոսում են այն պարտավորությունների մասին, որը ձեռքեր բերել Հայաստանի Հանրապետությունը իդեմս իր թուրք գործակալ ղեկավարներին։ Էրդողանի հետ բանակցությունների երկխոսության այսպես առաջարկով էր հանդես եկել Նիկոլ Փաշինյանը, Թուրքիայից պատասխանը հստակ է, որոշակի պայմանների իրականացման դեպքում դեռ իրենք կմտածեն արդյոք պատրաստ են երկխոսության թե բանակցությունների։ Անվտանգության խորհրդի քարտուղարն էլ այսպես մեկնաբանելով Էրդողանի հայտարարություններն ասում է, Էրդողանը չի խոսում միջանցքի մասին, խոսում է միջանցների մասին, դրանք ճանապարհներ են, որոնք կանցնեն Հայաստանի սուվերեն տարածքով, կլինեն մեր վերահսկողության ներքո։ Ինչ ունի խոսելու Նիկոլ Փաշինյանը Էրդողանի հետ ըստ ձեզ, եւ այս անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունները, որոնք մեծամասամբ կապված են հենց նույն Զանգեզուրի միջանցքի հետ, համեցեք։ Մարիամ, Էրդողան Փաշինյան հարաբերությունները դա հարաբերություններ են, եւ նաեւ Արարատ Միրզոյան թուրքական կառավարության տարբեր ներկայացուցիչներ, նրանք հարաբերություններ են, որոնք գտնվում են պատրոնի եւ իր գործակալի տիրույթում։ Փաշինյան Նիկոլը թուրքական գործակալ է, եւ եթե դուք ուշադրություն դարձնեք, դուք կտեսնեք, թե Էրդողանը ինչպես է խոսում Փաշինյան Նիկոլի մասին, այսպես ինքը ասում է, եթե դու ուզում ես Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ հանդիպես, ուրեմն դու պետք է կատարես այն պարտավորությունները, որը ստանձնել ես, Զանգեզուրի միջազգը պետք է բացես։ Էրդողանը միջազգային հարաբերություններում, Էրդողանը այնքան է լղտիացել, որ միջազգային հարաբերություններում ինքը, ասենք, խոսում է Փաշինյանի հետ, ոնց որ կխոսեր ինչ որ մի թաղի խուժանը իր տասովչիկի հետ, ոնց որ այդպես կխոսեր։ Եվ ահա այսպիսի հարաբերություններ են, եւ սпасել, որ Նիկոլը կարողանա այս հարաբերություններում, այս հորձանոտում բարձր պահել Հայաստանի Հանրապետության շահերը, սա աբսուրդ է։ Էրդողանը խոսում է իր յենթակայի մասին, Չավուշօղլուն խոսում է իր յենթակայի մասին։ Երբ որ վերջերս Փաշինյան Նիկոլը գնացել էր Բաթում, ինքը այնտեղ հանդիպումներ էր ունեցել, եւ բազմաթիվ հարաբերակումներ եղան, որ այդ հանդիպումները եղել են Բաթումում, իսկ Բաթումը այսօր փաստացի, կարելի է ասել, որ թուրքական քաղաք է, փաստացի, հատեպետ գտնվում է Վրաստանի իրավազորության տակ, բայց այնտեղ թուրքական քաղաք է, եւ այնտեղ ինքը հանդիպել է ըստ բազմաթիվ հարաբերակումների, թուրքական հատուկ ծառայությունների պատասխանատուններից մեկի, Հական Ֆիդանի հետ։ Եվ Էրդողանը եւս հասկանում է, որ այս մարտու ժամանակը շատ կարճ է, եւ նա փորձում է արագացնել, որպեսզի իրենք ստանալիքը իրենք ամբողջությամբ ստանան, որովհետեւ հասկանում են, որ հաջորդ իշխանությունները լինելու են ազգային իշխանություններ, ազգին միտված իշխանությունները, այդ իշխանությունների հետ նրանց հարաբերությունները այդքան էլ հաճ չեն լինելու։ Ինչ որ հնարավոր է ստանանք այս իշխանություններից, հա, մնացածը հետո ինչպես որ ստացվեց։ Սա պատմական շանս է եւ Էրդողանի համար, առաջին երկու, եւ Ալիևի համար, որպեսզի իրենք կարողանան իրականացնել իրենց գլոբալ ծրագրերը,
որոնց մեջ էր նաև Հայաստանի Հանրապետությունը։ 2017 թվականին Էրդողանը Ռիզեում բավականին ընդարձակ բանախոսությամբ է հանդես գալիս եւ ասում է, որ թուրքական սահմանները լեգիտիմ չեն, մոտավորապես եմ ասում, հա, մոտավորապես եմ մեջբերում իր միտքը, որ թուրքական սահմանները լեգիտիմ չեն, որ թուրքական սահմանները պետք է անցնեն այն տարածքներով, որտեղով որ անցնում են սահմանները ըստ թուրքերի սրտերի եւ ուղեղների։ Եվ թուրքական սահմանները պետք է մեծանան ըստ Էրդողանի, եւ այդ հայտարարությունից հետո թուրքական սահմանները հարյուրավոր քառակուսի կիլոմետրերով մեծացել են։ Թուրքական ազդեցությունը տարածվել է հազարավոր քառակուսի կիլոմետրերի վրա թուրքական սահմաններից դուրս։ Եվ նա նաև ասում էր, թե ինչով է տարբերվում Ռիզեն Բաթումից։ Երկուսն էլ ասում են մեզ համար հարազատ քաղաքներ են։ Պետք է հիշեցնել, որ Փաշինյանի հանդիպումը թուրքական հատուկ ծառայությունների ներկայացուցիչները տեղի էր ունեցել Բաթում քաղաքում։ Եվ նա ասաց, եւ նա իր ծրագրին կամասկամած, հա, մոտենում է։ Եվ եթե այս սամադուր պատդոնակները մնացին, նրանք ամբողջությամբ կիրականացնեն այն, ինչ որ իրենք ունեն։ Հայաստանի մասով ամենայնպես ամբողջությամբ կիրականացնեն այն, ինչ որ ցանկացել են։ Ելքը այս ամենից ինչպես եք պատկերացնում։ Փաշինյան Նիկոլը պետք է հանկարծամահ լինի։ Այդպես եմ պատկերացնում միայն։ Շնորհակալություն, պարոն Համբարձումյան, որ համաձայնեցիք այս զրույցին։ Ձեզ սպասում ենք Երևանում, համեցեք։ Շնորհակալ եմ։